պիտի հասկանա, որ շատ դեպքերում իր կեցվածքը էականորեն կարող է ազդել զարգացումների վրա։ Իմ խոսքն էլ հիմնականում դրա մասին էր, որ չի կարելի անտարբեր լինել։ Ես իհարկե հասկանում եմ, որ ի վերջո այս բոլոր գործողությունները ուղղված են այն բանին, որ անմիջական ոտնձգություն կատարվի նաև վեհափառի նկատմամբ։ Եվ դա նշանակում է կոպիտ սրբապիղծ մարդու, գիտեք, այն էլ սրբապիղծ մարդու կոպիտ միջամտություն իրեն չվերաբերող խնդիրներին։ Եթե քեզ հետաքրքրում է արդարությունը, պղծության գագաթ Նիկոլ Փաշինյան, ես քեզ շատ հստակ քրեական օրենսգրքի հոդվածներով նշել եմ, թե դու ինչ ծանր հանցագործություններ ես կատարել։ Չասես, թե դրանք չես լսել։ Գիտեմ, ստախոս ես։